Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Մենք զրուցեցինք մեր հարաբերությունների բոլոր ուղղությամբ խորացման մասին, քաղաքական, տնտեսական, կրթական և սոլորային բնագավառակում, այս ոլորտները մեզ համար առաջներ են, տնտեսապես առաջներ են մեզ համար։ Վրաստանը աջակցում է Հարավային Կովկասում քաղաքական այլությանով և պրոցեսային, որ ներչանքերը մասնավորապես տարածաշրջանի արտադրվարությունների հարթարման ուղղությամբ շարունակվում են։ Վրաստանը ողջունում է դրական ընթացքը Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերության լուծման ուղղությամբ և պատրաստ ենք մեր դերակատարումն ունենալ ապահովելու համար կարողությունը թիվ ուժերին, բնականաբար մեր ուժերի ներածին չափ, և վերջում կրկին անգամ ցանկանում եմ նշել կողմնակությամբ գնահատել մեր այսօրվա հանդիպումները։ Մենք շատ հետաքրքիր զրույցներ ենք ունեցել, հնարավորություն ունեցանք տեսակետներ փոխանակել Վրաստանի և Հայաստանի միջև հարաբերությունների մասին։ Մենք ցանկանում ենք և քրկինական շատ շնորհակալություն պարոն վարչապետ Վրաստան այցելելու համար, և շնորհակալություն Վրաստան։